Հունիսի 30-ին ոստիկանության վաղարշապատի բաժնում մի երիտասարդ հաղորդում է տվել, որ նախորդ օրը գողացել են իր ոսկյաշղթան։ Հունիսի 29-ին երիտասարդն ընկերոջ և վերջինիս ծանոթների հետ գնացել էր Էջմիածնի Չարենց թաղամասի հացատներից մեկը, որտեղ նաև լողավազան կա։ Լողանալուց առաջ ես հանեցի իմ ոսկյաշղթաս, դրեցի տաբատի սկրպանը։ Դուրս գալուց հակա հագուստս և նկատեցի, որ ոսկյաշղթաս չկա։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի աշխատակիցները պարզեցին խնջույքի մասնակիցների ինքնությունը։ Բացատրական աշխատանքի շնորհիվ հուլիսի 2-ին ոստիկանության վաղարշապատի բաժին ներկայացավ խնջույքի մասնակից 1987 թվականին ծնված Վիրապ Ղազարյանը և խոստովանեց, որ ինքն է գողացել ոսկյաշղթան։ Քննությունը շարունակվում է։ Ոստիկանության Մալացիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 1980 թվականին ծնված Հայկ Թորչյանը, որը հունիսի 27-ին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հայկ Թորչյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Մալացիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 011 39 97 74 094 41 01 32 102 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Եղադիր գյուղի բնակիչ 1947 թվականին ծնված Էդիկ Գզողյանը։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 010 5906 14 0222 222 02 հեռախոսահամարներով։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 4-ից 6-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 23 դեպքից բացահայտվել է 22-ը։ Բացահայտվել է գողության 9, խարդախության 5, հյուրասման 2, կողոպուտի և խուլիգանության 1-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու գողության և խարդախության 1-ական դեպք։ Անցած 2 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 13 պատահար, ինչի հետևանքով 7 մարդ զոհվել է, 15-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը տեղեկացնում է, որ 2016 թվականի հուլիսի 11-ին ավարտվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից 2015 թվականի դեկտեմբերի 21-ին ընդունված վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված 6-ամսյա ժամկետը, որի ընթացքում 2012 թվականի հունվարի 1-ից մինչև 2015 թվականի հունվարի 9-ը ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների համար վարչական պատասխանատվության ենթարկված անձը տուգանքի գումարը, սկզբնական գումարը վճարելու դեպքում ազատվում է վարչական ակտի ընդհանուր պահին գործող օրենքով սահմանված կարգով գումարը չվճարելու հետևանքով նախատեսված տուգանքի չափի ավելացած մասը, եռապատկված, հնգապատկված, 25 կամ 50%-ով ավելացած և դատական ակտերի հարկադիր կատարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 67-րդ հոդվածով նախատեսված կատարողական գործողությունների կատարման ծախսերը վճարելու պարտականությունից, իսկ 2015 թվականի հունվարի 9-ից մինչև 2016 թվականի հունվարի 11-ը կայացված վարչական ակտերով նշանակված տուգանքի գումարը վճարելու դեպքում վարչական ակտի հասցեատերն ազատվում է վարչական ակտի ընդունման պահին գործող օրենքով սահմանված կարգով գումարը չվճարելու հետևանքով նախատեսված տուգանքի չափի ավելացած մասը վճարելու պարտականությունից։ Մեկ անգամ ևս վարչական ակտերի հասցեատերերին հորդորում ենք օգտվել օրենքով ընձեռված հնարավորություն և նշված ժամկետում վճարել տուգանքի սկզբնական գումարն ու ազատվել տուգանքի գումարի ավելացված չափը և կատարողական գործողությունների կատարման ծախսերը վճարելու պարտականությունից։ Հուլիսի 4-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության բարեկապահակետային ծառայության գունդեր այցելել Մոլդովայի Հանրապետության ներքին գործերի նախարարության ազգային բարեկային տեսչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Լիվի Բազյուկը։ Հյուրին դիմավորեց գնդի հրամանատար ոստիկանության գնդապետ Խաչիկ Ավետիսյանը։ Նա մոլդովացի գործընկերոջը ծանոթացրեց գնդի տեխնիկական միջոցներին, այնուհետև շրջեցին տարածքում վարչական շենքում։ Գնդի հրամանատարը ներկայացրեց ծառայության լավագույն աշխատակիցների պատվո տախտակը, նշելով, որ նաև նրան
իրենց աշխատանքի արդյունքն են գնդի ձեռքբերումները։ Ծառայության մեջ աչքի ընկնող ոստիկաններն անպայման խրախուսվում են, ինչը նաև առավել լավ ծառայելու խթան է։ Լիվի Բազյուկը ծանոթացավ նաև հատուկ միջոցներին, իսկ շարահրապարակում 4-րդ հատուկ գումարտակի ծառայողները ցուցադրեցին մի շարք մասնագիտական գործողություններ։ Լիվի Բազյուկը բարձր գնահատեց հայ գործընկերների մասնագիտական ունակություններն ու տեխնիկական հնարավորությունները։